Third project to sign the contract. Այսօր մենք ստորագրեցինք փաստաթուղթ Եվրոմիության պատվիրակության ղեկավար պարոն Սվիտալսկու հետ մի համաձայնագիր, որով սկիզբ դրվեց Հայաստանի Հանրապետությունում շուրջ 7 խոշորացված ծրագրերի սկսվելուն։ Իդեպ շարունակությունում, ինչպես պարոն Սվիտալսկին կնշի, եւ մենք լրացուցիչ եւս այլ ծրագրեր կունենանք։ Ծրագրերի հիմնական բովանդակությունը հանգում է նրան, որ արդյունքում մենք երկրում ունենանք աշխատատեղեր։ Եվ ես իմ ելույթում նշեցի, մենք շուրջ 500 մնայուն աշխատատեղ ենք ունենալու Հայաստանի Հանրապետության մարզերում, Գյումրի քաղաքում։ Լսեցիք դուք ծրագրերի վայրերը Կապանում, Նոյեմբերյանում, Վայքում եւ այլուր, Դիլիջանում եւ այլն։ Սա ընդհանուր, ուրեմն, գործնեության տրամաբանական ավարտներ Արևելյան գործընկերության, որի արդյունքում Եվրոմիությունը օժանդակում է Հայաստանի Հանրապետությանը իրականացնելու բարեփոխումներ, իրականացնելու համաչափության մեխանիզմների, ուրեմն, ներդրումը երկրում, այն պարագայում, երբ բոլորիդ հայտնի է, որ մենք այսօր ունենք առավել մեծ անհամաչափ տարածքներ, որտեղ, ուրեմն, հնայի չափաբաժինը մեկ շնչին ընկնող 2.5 անգամ ավելի փոքր է, քան Երևան քաղաքում։ Սա ահավոր մեծ տարբերություն է, դիսբալանս է, եւ ես կարծում եմ, այս կարգի ծրագրերը պետք է դառնան այն նախասկիզբը, որով մենք հաղթահարելու ենք մարզերում աղքատությունը եւ անհամաչափությունը։ Ծրագրերը, գիտեք, միայն ֆինանսական արժեք չեն ներկայացնում, ծրագրերը իրենցից ներկայացնում են լուրջ ուսուցողական փաստաթղթեր, որոնք նախ իրենց մրցույթային ընդհանուր գործընթացով մեր հայկական ներդրողներին, մեր կազմակերպություններին մղում են բարձր գիտակցության, լավագույն ծրագիր պատրաստելու, հաշվարկելի այդ ծրագրերը, արդյունքները գնահատելու, չափորոշիչներ դնել այդ ծրագրում, այսինքն ստանալ պրոդուկտ վերջնական։ Մինչև 25 թվականը մենք երկրում պետք է ստեղծենք ոչ ֆորմալ 10% չափով աշխատատեղեր, դա գյուղատնտեսական աշխատատեղեր չեն, դա ռեալ, ուրեմն, արտադրությունում աշխատատեղեր են, որի մասին մենք կխոսենք հետագայում, սկսելով այս կարգի ծրագրեր։ Դա շուրջ 40-ից 50,000 աշխատատեղ է, որը մենք մինչև 25 թվականը պետք է երկրում ստեղծենք։ Դա մոտավորապես 2-ից 3,000, ուրեմն, ձեռնարկություն է նոր այս ժամանակահատվածի համար։ Հայաստանի տնտեսական դիմակայունությունը մեծապես կախված է առկա անջրպետը հաղթահարելուց, այն անջրպետը, որը բաժանում է Երևանը Հայաստանի մնացած մասերից։ Պարոն նախարարն այստեղ թվեր մեջ բերեց, դրանք շատ լուրջ թվեր են, նա նշեց եկամուտներ, արտադրողականություն, անջրպետն իրոք զգալի է, և որպեսզի Հայաստանը բարգավաճի, այն պետք է հաղթահարվի։ Մենք շատ բավարարված ենք մեր գործակցությունից տարածքային զարգացման նախարարության հետ։ Մենք միասին մշակել ենք մարզերի զարգացման ռազմավարությունը, մեկնարկենք տվել այս պիլոտային ծրագրին, մենք անչափ գոհ ենք Հայաստանի կառավարության հետ աշխատանքային հարաբերություններից։ Ինչ վերաբերում է ապագային, մեզ համար սա հեռահար ընտրություն է, երկարաժամկետ փիլիսոփայություն, ուշադրություն դարձնել մարզերի զարգացմանը, մասնավորապես այն մարզերի, որտեղ այդ անջրպետն ավելի զգալի է։ Մենք ընտրել ենք 7 կոնկրետ ծրագրեր, այդուհանդերձ սա մեկ անգամյա իրադարձություն չէ, մենք առաջարկելու ենք նոր հայտերի ընդունման հրավեր առաջարկներ, իսկ այն ծրագրերը, որոնք կունենան հաջող արդյունքներ և շահագրգռված կլինեն հետագա համագործակցության հարցում, մենք նրանց այդ հնարավորությունը կընձեռենք հաջորդ տարի։ Մեր համագործակցությունը երկարատև հեռահար նպատակ է, մենք ցանկանում ենք մարզերում ցանել զարգացման հույսեր։ Ինքս էլ գավառացի եմ, ծնվել եմ փոքր բնակավայրում, ուստի կողմ եմ հեռավոր մարզերը բնակավայրեր զարգացնելուն, դուք ավելի շատ կտեսնեք, թե ինչպես ենք ես և իմ գործընկերները այցելում մարզեր, ես ավելի հաճախ հանդիպումներ կունենամ մարզպետների հետ և քննարկումներ կլինեն, ինձ մեծ գոհունակություն է պատճառում այս առիթը, ես իմ ջանքերը վարձատրված եմ համարում, մենք կատարում ենք շատ խոստումնալից ճանապարհորդություն։